2023 թվականին աշխարհում առնվազն 183 տարածաշրջանային հակամարտություն է տեղի ունեցել։ Սա ամենաբարձր ցուցանիշն է վերջին 3 տասնամյակի ընթացքում։ 2022 թվականի համեմատ զոհերի թիվն աճել է 14%-ով, բռնության դեպքերը 28%-ով։ Ֆակտոր թիվին այս դիտանկյունից հետադարձ հայացք է նետել 2023 թվականին։ Արցախը մնաց առանց արցախցիների։ 2023-ը Լեռնային Ղարաբաղի բնակիչները դիմավորեցին շրջափակման մեջ։ Հումանիտար ճգնաժամը գնալով խորացավ, գրանցվեցին նաև սովամահության դեպքեր։ Սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը հայտարարեց այսպես կոչված տեղական ահակահաբեկչական օպերացիա, նպատակ ունենալով հայաթափել Արցախը։ Դա նրանց հաջողվեց։ Սեպտեմբերի 25-ից սկսվեց արցախցիների տեղահանությունը։ Ընդամենը մի քանի օրում ավելի քան 100 000 արցախցի թողեց իր բնորանը։ Հոկտեմբերի 7-ին Համասը հարձակվեց Իսրայելի վրա, սպանելով մոտ 1200 մարդու և պատանդ վերցնելով 240-ին։ Իսրայելի պաշտպանության բանակը ի պատասխան սկսեց ավիահարվածներ հասցնել Գազայի հատվածին, այնուհետև ցամաքային գործողություն ձեռնարկեց։ Իսրայելը հայտարարեց, մտադիր է ամբողջովին ոչնչացնել ահաբեկչական ճանաչված Համաս խմբավորումը։ Պաղեստինյան կողմի տվյալներով այս ընթացքում շուրջ 20,000 պաղեստինցի է զոհվել։ Ռուս-ուկրաինական պատերազմը շարունակվեց ամբողջ տարվա ընթացքում։ Կողմերից ոչ մեկը չկարողացավ կոտրել հակառակորդի դիմադրությունը, իսկ ձմեռն ավելի դանդաղեցրեց մարտական գործողությունների ընթացքը։ Արդեն գրեթե 2 տարի ձգվող պատերազմի հետևանքով զոհերի տվյալներ երկու կողմն էլ պաշտոնապես չեն ներկայացնում։ Աբստամբություն Ռուսաստանի Դաշնությունում։ Հունիսի 23-ի լույս 24-ի գիշերը Վագներ մասնավոր ռազմական խմբավորման ուժերը Դոնի Ռոստովում գրավեցին հարավային ռազմական օկրուգի շտաբը և շարժվեցին դեպի Մոսկվա։ Աբստամբությունը կանգնեցվեց Բելարուսի ղեկավար Ալեքսանդր Լուկաշենկոյի միջնորդությամբ, որը Վագների ղեկավար Եվգենի Պրիգոժինին Բելարուսում ապաստան առաջարկեց։ Պուտինի նախկին մտերիմ Պրիգոժինին, սակայն աբստամբությունը չներվեց, 2 ամիս անց նա ավիավթարի զոհ դարձավ։ Պրիգոժինի մասնավոր ինքնաթիռը կործանվեց Մոսկվայից Սանկտ-Պետերբուրգ թռչելիս։ Ապրիլին Ֆինլանդիան պաշտոնապես դարձավ ՆԱՏՕ-ի 31-րդ անդամը։ Արդյունքում Դաշինքի երկրների ընդհանուր սահմանը Ռուսաստանի հետ կրկնակի ավելացավ 1215 կիլոմետրից հասնելով 2555 կիլոմետրի։ Կրեմլը հայտարարեց, թե Ռուսաստանը ստիպված կլինի հակամիջոցներ ձեռնարկել Ֆինլանդիայի կողմից Դաշինքին միանալու հետ կապված։ Եվրամիությունը Վրաստանին անդամ երկրի թեկնածուի կարգավիճակ տվեց, իսկ Ուկրաինայի և Մոլդովայի հետ անդամակցության շուրջ բանակցություններ սկսելու մասին հայտարարեց։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին շնորհավորեց քաղաքացիներին, ասելով, որ Եվրամիության որոշումն ամբողջ Վրաստանի և նրա ժողովրդի հաղթանակն է։ Նյու Յորքի դատարանը մեղադրանք առաջադրեց ԱՄՆ 45-րդ նախագահ Դոնալդ Թրամփի դեմ, նրան մեղադրելով լռելու դիմաց կաշառք տալու մեջ։ Սա աննախադեպ էր, առաջին անգամ է ԱՄՆ որևէ նախկին նախագահի քրեական մեղադրանք առաջադրվում։ Մայիսին Լոնդոնում տեղի ունեցավ Մեծ Բրիտանիայի թագավոր Չարլզ 3-ի թագադրման հանդիսավոր արարողությունը։ Չարլզ 3-ը զբաղեցրեց բրիտանական գահը Մոր Եղիսաբեթ 2-րդ թագուհու փոխարեն, որը մահացել էր 2022 թվականի սեպտեմբերին։ Այս տարի ԱՀԿ-ն հայտարարեց COVID-19 համաճարակի ավարտի և 2020 թվականի հունվարին հայտարարված առողջապահական արտակարգ դրության վերացման մասին։ Ըստ կազմակերպության, կորոնավիրուսն այլևս համաշխարհային վտանգ չի ներկայացնում։ Չինաստանը 2023 թվականին զիջեց իր դիրքը որպես աշխարհի ամենամեծ բնակչություն ունեցող պետություն։ Այժմ աշխարհի ամենաշատ բնակիչն ունեցող երկիրը Հնդկաստանն է։ Հնդկաստանի բնակչության թիվն այս պահին գնահատվում է 1 միլիարդ 43 միլիոն մարդ, Չինաստանինը 1 միլիարդ 425 միլիոն։